Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը չի մեկնաբանում արդարադատության գեներալ ԴՀԿ նախկին պետ Միհրան Պողոսյանի Ռուսաստանից քաղաքական ապաստան խնդրելու հարցը։ Թաթոյանն ասում է, բողոք չեմ ստացել փաստաբաններից, հետևաբար դրանով չեմ զբաղվել։ Հարցին էլ արդյոք իր կարծիքով Պողոսյանն ունի հիմքեր քաղաքական ապաստան հայցելու, օմբուդսմենն արձագանքում է։ Ինչ վերաբերում է քաղաքական հետապնդումներ, քաղաքական բանտարկյալ լինել չլինելուն, մարդու իրավունքների պաշտպան ոստված չէ այն գործիքներով, որպեսզի այդ հարցին պատասխան տա։ Թաթոյանն այսօր ազգային ժողով էր եկել 2018 թվականի զեկույցի հաշվետվությամբ։ Նախորդ տարին աննախադեպ ծանրաբեռնված էր մի աշխատակազմի համար։ Հեղափոխության ու նաև դրան հաջորդող օրերին մարդու իրավունքների ոլորտում խախտումները տեղ են գտել 700 էջանոց զեկույցում։ Դրանում առանձին անդրադարձ կա նաև երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ու առ հասարակ մարտի 1-ի վերաբացված գործին։ Թաթոյանն ասում է, Քոչարյանի պաշտպաններից դիմում է ստացել, որ երկրորդ նախագահը քաղաքական հետապնդման է ենթարկվում, բայց MIP-ն այդ կառույցը չէ, որ քաղաքական հետապնդման ման հարց որոշի։ Սահմանադրական կարգը տապալելու համար մեղադրվող Քոչարյանին միայն օգնել են լուծել պահման պայմանների տեսակցության արգելքի հարցը։ Նույն էլեկտրոնային միջոցի հետ կապված հարցն է լուծվել, ընտանիքի հետ տեսակցությունների հարցն է նաև կենսաթոշակի վրա արգելանքեր դրված, մեր միջամտությամբ հանվել է նաև այդ։ Պաշտոնաթող նախագահի հետ առանձնազրույցները Թաթոյանը չի գաղտնազերծում, ասում է, կալանավայրի աշխատակիցների վերաբերմունքից օրինակ Քոչարյանը իրեն չի դժգոհել։ Քանի անգամ է իր խցում եղել։ Խցում եղել եմ մեկ անգամ, բայց այցեր իրականացրել եմ մի քանի անգամ։ Այս պահին չեմ իշ։ Խոցը ակնհայտ համապատասխանում էր կալանավայրի։ Երևան կենտրոն, առհասարակ Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում է այդպես եւ մեր քրեակատարողական համակարգի հարցն է։ Դա սովորական խոց է, չառանձնացող, ինչ որ առանձնահատուկ պայմաններ չունեցող։ Օմբուդսմենի 2018-ի զեկույցում անդրադարձ կա նաեւ գեներալ Մանվել Գրիգորյանին։ Նա այժմ Նաիրի բժշկական կենտրոնում է եւ MIP կանխատեսման բուժումը երկար է տևելու։ Դուք գտնում եք, որ կալանքը համատեղելի չէր ունեցած։ Մենք բացացրել ենք հարց, որ քննարկվի նաև հիվանդությունների եւ կալանքի ազդեցության զրկման համատեղության եւ նաև բժշկական ծառայությունների որակի եւ նրա համապատասխան մատչելիության։ MIP-ն արձանագրել է նաև Մանվել Գրիգորյանի ու Ռոբերտ Քոչարյանի գործով կանխակալ գնահատականներ են տրվել։ Թաթոյանը նաև հայտարարեց, հանդիպել է Դավիթ Սանասարյանի ու նրա պաշտպանների հետ ու տեղեկացել, պատրաստվում են բողոք ներկայացնել գրասենյակ, թե ինչ բովանդակությամբ է այն, պաշտպանը դեռ չգիտի։ Անուշ Մուրադյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։